Պարոն Ալեքսանյան, մի դիտարկում եւ հետո հարցս, լավ։ Դուք, ձեր քաղաքական ուժը, միգուցե անձամբ նաեւ դուք, մեջ էիք բերում Հայաստանի վարչական բաժանման մասին օրենքը, քննադատում էիք, որ ահա դուք այս օրենքը ընդունել եք, բայց այդ վարչական բաժանման մասին օրենքով է սահմանվում այսօրվա Հայաստանի Հանրապետության ուրվագիծը։ Իսկ ուրվագծով է որոշում իհարկե նաև մակերեսը։ 8 տարվա ընթացքում դուք չեք փոխել վարչական բաժանման մասին օրենքը, հետևաբար և չեք փոխել այն ուրվագիծը, որով սահմանվում է Հայաստանի կամ որոշում է Հայաստանի Հանրապետության տարածքը։ Այնպես որ ձեր այն պնդումները, թե մենք առաջինն էինք և միակն էինք, իրականության հետ որևէ աղերս չունի, մանավանդ հաշվի առնելով այն պարզ ճշմարտությունը, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը Հայաստանի տարածքային ամբողջականության հետ որևէ աղերս չունի։ Ինչևէ, անդրադառնամ հարցին։ Շքերթի հետ կապված։ Ինչի՞։ Շքերթի հետ կապված և ընդհանրապես Հայաստանի ռազմական պոտենցիալի հետ։ Ես կխնդրեի, որ դուք որևէ մետրիկայով, հաշվի առնելով, որ ծնունդն է, դուք ընտրեք ինչ մետրիկայով եք չափում, օրինակ գնահատեք այսօրվա Հայաստանի Հանրապետության ռազմական պոտենցիալը, այսօրվա ռազմական պոտենցիալը, դիցուք 2020 թվականի սեպտեմբերի 26-ի հետ, հաշվի առնելով, թե ինչքան զինամթերքի կորուստ ենք մենք ունեցել 44-օրյա պատերազմի ընթացքում։ Բայց կխնդրեի, օրինակ, այդ ռազմական պոտենցիալի հաշվարկի մեջից հանել այն Սու ինքնաթիռները, որոնք թանկ գնվեցին, բայց մի օր օդ չբարձրացան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցի համար։ Նախ տեսեք, ձեր հարցի սկզբնական հատվածը առհավատչյան էր նրա, որ իմ նախորդիվ ասածը բացարձակ ճշմարտություն էր, որովհետև նախորդ գումարման մեկնարկում, երբ մենք մեջ էինք բերում Հայաստանի Հանրապետության վարչական բաժանման մասին օրենքը, դուք այդ օրենքից բան էիք, ամեն կերպ խուսանավում էիք այդ օրենքից, փորձում եք ցույց տալ, թե այդ օրենքը ոչ մի նշանակություն չունի, այնպես որ ձեր մեջբերումը եւս առհավատչյան է նրա, որ այն ինչը, որ ես ասեցի իրական Հայաստանի գաղափարախոսության բացարձակ ջախջախիչ հաղթանակի մասին, կատարյալ ճշմարտություն է, բայց ինչևէ, գալով ձեր մյուս հարցին, գնահատելով հիմիկվա ու հիմա ու նախորդիվ 2020 թվականի դրությամբ մեր բանակի, ոնց ասեցիք բառը, այսպես ասեք, ես կլսեմ, ուղղակի բառը ասեք։ Պարոն Խաչատրյան, ես միանշանակ կգնահատեմ, չեմ կարող կոնկրետ թվեր ասել, որովհետև նախ դրա փորձագետը չեմ ու դրա համար հատուկ ինստիտուտներ կարող են։ Մի ամբողջ ինստիտուտ է պետք, որպեսզի նման ամբողջական գնահատական տա, բայց ինձ թվում է ցանկացած նույնիսկ դիլետանտ մարդու համար գերակնհայտ է, որ բարձր, շատ ավելի բարձր է հիմա մեր բանակի մարտունակության մակարդակը, քան դրանից առաջ էր, որովհետև, պարոն Խաչատրյան, կներեք, բայց ձեր մյուս խմբակցության իշխանությունները մեզ ժառանգություն էին թողել բանակ, որտեղ որ, օրինակ, դեռ օգտագործման ու ծառայության մեջ էր 1930-ականներին արտադրված ԿՍ-19 հրանոթներ։ 30-ականներին, պարոն Խաչատրյան։ Հիմա ասում եմ, մենք ունենք ու ցուցադրել ենք հրետանային համակարգեր, որոնք ունեն ու որոնք համարվում են առաջատար ՆԱՏՕ անդամ առաջատար պետություններում։ Էս ասենք տոննայով զենքի մասին չի խոսքը, էլի։ Իհարկե, կարաք ասեք, որ զինամթերքի կորուստ է եղել, էս է եղել, այո, իհարկե եղել է։ Միանշանակ եղել է։ Բայց խնդիրը գիտեք որն է, որ հիմա դարը փոխվել է։ Եվ հիմա այդքան քանակը չի էական, ինչքան որակն է էական։ Որովհետև այսօրվա դրությամբ, օրինակ, ռուս-ուկրաինական պատերազմը մասնավորապես ցույց է տալի, որ տենց 5000 տանկ ունենալը շատ բան չի երաշխավորում պատերազմի դաշտում։ Տեխնոլոգիան է առաջնային հիմիկվա բանակում, պարոն Խաչատրյան։ Եվ ես լիահույս եմ, որ այն տեմպը, որը որ մենք ունենք հիմա մեր բանակի տեխնոլոգիական առաջընթացը ապահովելու առումով այդ տեմպը կշարունակվի, բայց սուերը չեմ կարող հանել հաշվարկից, ինչու՞, որտեւ այդ սուերը հիմա կան, այդ սուերը հիմա սպառազինված են, օդ տեսակի հրթիռներով եւս, ու ամեն ինչ նորմալ է այդ սուերի հետ, պարոն Խաչատրյան։ Աստված տա կան լինեն ու դեռ շատանան, բայց իմ ասածը ուրիշ բան է։ Լավ, մենք մի քանի միլիարդի զենք կորցրեցինք պատերազմի ժամանակ։ Այսինքն մեր ռազմական պոտենցիալի էական անկում ունեցանք։ Եվ այս 5 տարվա ընթացքում, որպեսզի դու կարողանաս Ադրբեջանի հետ նույն մակարդակի վրա լինել, ի նկատի ունեմ թեկուզ մակարդակների ինչ որ տարբերությունը պահես կամ դա կտրես, որտեվ իմ գործընկերը ցույց տվեց, որ բյուջեն ավելի է պակասել, ներողություն, տարբերությունը բյուջեների մեջ ավելի է մեծացել։ Դու պետք է կարողանաս ոչ միայն նոր ձեռքբերումներ ունենաս, այլև պետք է կարողանաս կորուստը փակես։ Հիմա կարող է 1800 թվականից գործող գործիքները լինեին, բայց ավելի լավ է դա լինի, քան թե ոչ մի բան չլինի։ Որովհետև ես բոլոր բյուջեի, ամեն տարվա բյուջեի քննարկումների ժամանակ այդ հարցը տվել եմ։ Ձեր ցանկալի մետրիկայով մեր մարտունակությունը ինչ մակարդակի վրա է, որովհետև մի քանի միավոր ֆրանսիական, հնդկական, իրանական ծագման զենք բերելով, դա ոչ մի բան չի նշանակում, որովհետև դու ինչ որ մի պայն ունեցել ես նաև Իսկանդերներ, որոնք Նիկոլ Փաշինյանը երբ խոսեց Պուտինի հետ, հետո ասեց, չէ, սխալվել էի, 10%-ով չէ լավել, 100%-ով դմփացել է։ Իսկ ինչ վերաբերում է սահմանի մասին օրենքին, վարչատարածքային բաժանման մասին օրենքին, այն ժամանակ էլ ենք ասել, հիմա էլ ենք ասում։ Դա պետական սահմանի մասին օրենք չի, բայց իմ ասածն ուրիշ է։ Նույնիսկ եթե 5 վայրկյան եթե կարելի է, նույնիսկ եթե դուք ձեր կանխավարկածով եք շարունակում, ուրեմն դա պետք է փոխեիք, որ իմ ասեիք, տեսեք, մենք ֆիքսել ենք, դուք չեք ֆիքսում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Նորից գալով հարցին, ասում եք, ավել լավ է լինի 1800-ականների զենք, քան տեղը ոչինչ չլինի։ Միանշանակ ճիշտ եք ասում, բայց այդտեղ տարբերությունն այն է, որ 1930-ականների զենքի փոխարեն ոչ թե ոչինչ է, այլ այդ զենքի փոխարեն ժամանակակից զենք է։ Պարոն Խաչատրյան, Հայաստանում արտադրվող անօդաչուներ են, պարոն Խաչատրյան, Հայաստանում արտադրվող հետախուզական, հարվածային, հետախուզա-հարվածային անօդաչուներ են, պարոն Խաչատրյան։ Դա կարևոր է, սուերը դուք սարքել եք մի չգիտեմ ինչ պատմություն, ասում եք, այ տեսեք, իրանք սու էին առել, բայց հրթիռը հետը չկար։ Բա պարոն Խաչատրյան, բա դուք չգիտեք, որ երբ որ զենք ես առնում, մինչև ամբողջ լրակազմը ձեռք ես բերում, դա տևում է ժամանակ, ժամանակ։ Այ եթե դուք, ձեր խմբակցությունը, մյուս խմբակցությունը, եթե այդ սուերը գներ եւ ոչ թե ասենք, չգիտեմ, մեկը Սևանի ափին ասաբնյակ գցեր, այն մեկը չգիտեմ որտեղ ես իմ ինչ գցեր, այլ դրա փոխարեն սու գնեին, մենք ավելի շատ ժամանակ կունենայինք այդ լրակազմերը գնելու համար։ Հիմա ենք գնել, պարոն Խաչատրյան։